Մետրո թատրոնում կայացավ հեղինակային երգի 11-րդ Հուսո Առագաստ միջազգային փառատոնի նախընտրական փուլը։ Ֆասթբանկն արդեն երրորդ տարին է փառատոնի գլխավոր հովանավորն է։ Մասնագիտական ժյուրին 60 հայտերից ընտրված 21 հեղինակ կատարողներից ընտրեց 13 լավագույններին։ Հուլիսի 18-ից 20-ը Սևանում տեղի կունենա հեղինակային երգի Հուսո Առագաստ 2025 միջազգային փառատոնի եզրափակիչ համերգը։ Սևանը եզրափակիչ փուլն է փառատոնի։ Այդ 3 օրվա ընթացքում կլինեն եւ շփումներ, ծանոթություններ, վարպետաց դասեր, թե վոկալի, թե գիտարի։ Մի խոսքով 3 օրն էլ շատ հագեցած է լինել։ Երկու հիմնական համերգներ կլինեն, վերջին օրվա համերգը կլինի փառատոնի փակման գալա համերգը։ Գյումրեցի 23-ամյա Լիաննան մասնագիտությամբ դաշնակահարուհի է։ Առաջին անգամ է մասնակցում Հուսո Առագաստ հեղինակային երգի փառատոնին։ Լիաննան առաջիկայում նախատեսում է գրել շատ երգեր, ներկայանալով որպես հեղինակ կատարող։ Ակնկալիքները մեծ են, քանի որ արդեն իսկ ձեռք եմ բերել լավ ծանոթություն, ընկերներ, հետոյի համար էլ իհարկե լավ փորձ է ինչ-որ բան սկսելու համար։ Բանկի աջակցությունը նպատակ ունի նպաստել մշակութային կյանքի ակտիվացմանը և ստեղծագործ միջավայրի զարգացմանը։